Кристаллайн, Гамов Джур, Пат Маканах Пюриц. Ինչ մեկնաբանեմ։ Լավ գիտեք ով է Գուրգեն Արսենյանը։ Ինչ գիտեք, որ լավ գիտեմ։ Հաստատ ծանոթ եք իր կեցվածքին, իսկ հայտարարությունները ավելի քան բաց են։ Հակառուսական։ Մա ինչ անենք։ Դե Ռուսաստանի, եթե իշխանությունները տվել են, չէ՞, հավատալմագրերը։ Տվել են։ Այսինքն Ռուսաստանի հա տված է, այսինքն Ռուսաստանի համար, սա գիտեք ինչ է նշանակում։ Չէ, ձեր ասացի մեջ կա առողջ տրամաբանություն։ Ոնց կարող է մի պետության դեմ բարբերաբար կեցված դրսևորած, հա, որոշակի քաղաքական մեղադրական գնահատականներով հանդես եկող անձը լինի դեսպան այդ երկրում։ Շատ բնական, նորմալ հարցադրում է։ Այդտեղից եթե Ռուսաստան, իսկ Ռուսաստան արդեն տվել է համաձայնությունը, այդտեղից հետևություն Ռուսաստանի համար մեկ է՝ Թեր երկրում Հայաստանը ումը կներկայացնի։ Հասկանում եք, հակառուսական կամ Ռուսաստանի նկատմամբ ոչ պարկեշտ, ոչ կոռեկտ, ոչ ճիշտ, ասենք հայտարարություն անող անձը, թե չգիտեմ ով, ասենք այն տիկնոջ չվիրավորենք, Թալինի անոն, ասենք կարող է Թալինի անոնը գնալ, բան, Ռուսաստանի Հայաստանի դեսպանին, Ախուրյանցի անոն, հա ի՞նչ տարբերություն որ, չէ, որտեղ ձեր ասացի մեջ կա առողջ տրամաբանություն, օրինակ, երբ ասում է, որ Ռուսաստանը միշտ այստեղ պատերազմներ է մղել, միգուցե բառացի չեմ ասում, բայց իմաստային առումով վստաբար նույնն եմ ասում, որ ցույց տա, որ Թուրքիան ցանկացած պայն Հայաստանի հարցերը կլուծի հայ ժողովրդի, այդ բախումները ոնց որ թե պատճառը, ընդունում դա մասին Փաշինյանն էր ասում, 15 թվի ցեղասպանություն ասում են ռուսներն են սադրել, որ հետո ինքը այստեղ զինական առումով գա, այդ թե ռուսները այստեղ չունեն, մենք թուրքերը նորմալ կապրենք, Թուրքիայի հետ նորմալ հարաբերություն, Ադրբեջանի հետ նորմալ հարաբերություններ։ Լավ, հիմա դա Ռուսաստանի հետ հարաբերությունների չի առաջու, այդ գնահատական, ինչպես ասեմ, մեր ներքին խոհանոցն է։ Ես ուրիշ բան ասեմ, ասենք ոչ ճիշտ գնահատական, ասում եմ, որ Թուրքիայի 1991-92 թվականի Հայաստանի անկախության հրճակումից հետո Թուրքիան երբևիցե կրկնում եմ, Հայաստանի վրա չի փորձել հարձակվել։ Ես նույն օրն եմ արձագանքել 3 անգամ, 1 անգամ 1992 թվականին, 2 անգամ 1993 թվականին Թուրքիան փորձել է զինական առումով մտնել Հայաստանի Հանրապետության տարածք, 3 անգամ էլ կանխարգելիչ քայլերը արվել են Ռուսաստան կողմից, առաջին անգամ Մարշալ Շապաշնիկովի, հետո Պավել Գրաչովի և վերջում Ռուսաստան Դաշնության նախագահի, 3-րդ անգամ, եթե չգիտեին, կրկնեմ, սա կարևոր է, որտեղ 1993 թվականի հոկտեմբերի 5-ին մեր զինված ուժերը բերվել են ժողովրդի լեզվով ասած թիվ 1-ի կամ լրիվ մարտական պատրաստության վիճակ, այսինքն դա պատերազմ էր, 93, 1 անգամ 92, մայիս ամսին, մայիս 20-ին, մյուսը 93-ի հուլիսին, մյուսը 93-ի հոկտեմբերի 5-ին, հոկտեմբերի 5-ին մեր զինված ուժերը բերվել են պատերազմի վիճակին, այսինքն լրիվ մարտական պատրաստության վիճակին, կամ ժողովրդը, որ ասում է թիվ 1, թիվ 1-ը, թիվ 1-ի է բերվել, եւ միայն Ռուսաստանի կեցվածքից հետո է Թուրքիան հետ քայլ արել, իսկ Գուրգեն Արսենյանը ասում էր, որ Թուրքիան երբևիցե Հայաստանի անկախության հրճակումից հետո Հայաստանի վրա երբևիցե ուրեմն հարձակման փորձ իսկ չի արել, կամ ագրեսիայի փորձ, հա, այսինքն հիմա ես չգիտեմ, ինքը կարող է դիտեր, կանխամտածված էր ապատեղեկատվություն տարածում, որ ցույց տա, որ Թուրքիան պուպուշա, Ռուսաստանը բոբոյա քխա։ Նորից եմ կրկնում, շատ անբնական է, որ այդ կարգի մարդու մի երկիր իր հավատալմագրերը տա որպես դեսպան, բայց եթե տվելա, դա ես գնահատում եմ այսպես, Ռուսաստանի համար մեկ անդեղ, ով է դեսպանը, ումն էլ տանեն դնեն, Ռուսաստան իր շահերը գիտի, և գիտեք է, սա որոշակի առումով նաև արհամարելու նշան է, շատ վատ բան եմ ասում, բայց վերջին հաշվում իմ երկիրն է արհամարվում, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Դե պետք է արժանա, եթե հավատալմագրերը տվել են, իհարկե պետք է արժանա։ Արժանին ո՞րն է, ինքը հավատալմագրերը։ Ես նորից եմ ասում, Ռուսաստանը շատ ավելի լուրջ խնդիրներ այսօր աշխարհում լուծում,
երկիր մոլորակի, քան որ ինչ որ մի նման մեր երկիրը, որ է, ուրեմն մի քանի օր առաջ ես ես փաստնել ասել, որ սի մեզ համար ընկալել լինի. 1827 թվականին, երբ ռուս-պարսկական նոր պատերազմաբրկում 26-ին, դեռևս 1813-ի Գյուլիստանի պայմանագրով 7 պարսկական խանություններ անցնում են Ռուսաստանի գերիշխանության ներքո, այդ թվում նաև Արցախի Ղարաբաղի խանությունը 24000 քառակուսի կիլոմետրով, որի մեջ ի դեպ պտել են այս Սյունիք այդ ժամանակ։ Երևանի եւ Նախճեվանի խանությունների ազատագրման համար Ռուսաստանը պատերազմ էր այստեղ մղում։ Ուրեմն 1827 թվականին 30000-ից պարսկական զորքը շրջապատում է Միացյալ Նահանգները։ 600 պաշտպան մահ ու կենաց արդեն հոգեբանորեն պատրաստ նահատակության կռվելով, բայց ոչ թե հանձնվելով, պարսից զորավարը ասում է հանձնվեք, ես որից մեկին չեմ պատժի, որտեղ մինչ է այդ տարածքը պարսկական խանության է, Երևանի խանությունը պարսկաստանի տարածք է, չեն հանձնվում եւ լուր են տալիս ռուսական մոտակա զորաջոկատին օգնության խնդրանքով, որտեվ արդեն պարսիկները շրջափակել են։ Կրասովսկու 3000-ից ջոկատն է գալիս, 3000-ը 30000-ի դեմ։ Եվ հայտնի օշականի ճակատամարտն է, շատ օշականի ճակատամարտն է տեղի ունենում, 1000 մոտ 1400 հոգի ռուսական բանակից զոհվում են, մոտ 6000 պարսկական բանակից, բայց պարսիկները լքում են մարտի դաշտը։ Այսինքն 3000-ը այդ պահին հաղթում է պարսկական 30000-անոց բանակին, թույլ չի տալիս, որ պարսկական զորաբանակը մտնի Էշմիածին եւ Մայրաթոր, եւ կարելի չէ պատկերացնել, թե ինչ հետևանք կարող էր ունենալ։ Եվ հայտնի մեր կաթողիկոսներից այդ ժամանակ ներսես աշտարակեցու հայտնու խոսքը, ասում էր, «Այս ճակատամարտը մեր բոլոր սերունդները դարեդար պիտի հիշեն, որովհետեւ դա մեր եկեղեցու Մայրաթորի, մեր կաթողիկոսի հոգևորականության փրկության ճակատամարտն է»։ Ընդ որում 3000-ը իմանալով հրամանատարը, որ սկզբունքորեն կարող է չախտեն 3000-ը 30000-ի դեմ, բայց հրամանատարը շրջափակման մեջ անկնում, 3-4 տեղից վիրավորում է ցաներ, հետո իհարկե շրջափակումից հանում են, ստանում է ռուսական կայսրության ամենաբարձր ռազմական պարգևը իր քաջության համար, իսկապես եթե մի պահ տեսական հարցունից իշնեն գործնական 3000-ը 30000-ի դեմ։ Հա, բայց ցուաբար հարցակող կողմն է, էլի հաղթում 1-10։ Այսպես եւ այդ ճակատամարտը եւ այդ փրկությունը մեր հոգեվորականության Մայրաթորի ավերումից, օրվա իշխանությունները պատմության 8-րդ դասանի դասագրքում ամրագրում են որպես արևելյան Հայաստանը Ռուսաստանի բռնակցում։ Բայց չասես այդ դեգեներատներ, այլ մտքով, մարմնով, հոգով պղծվածներ, դուք որոնք 2 կոպեկի համար այդ գրանտակեր լափաբանից օգտվում եք, ասենք լավ այդ գրեցիկ, Ռուսաստանի արտգործնախարարությունը կոշտ կեցված դրսևորեց, այդ բռնակցում բառը հանեցիք, բայց դրանից հետո ձեր էությունը չփոխվեց, այս կռիվը ավարտվելու է, Ռուսաստանի բազմաբևեր աշխարը դե ֆակտո կա, դե յուրը շուտով կլինի, եւ այս պատերազմից հետո դուք եւ ձեր ընտանիքները ուղղակի Հայաստանից ճողոպրելու եք, թե որ անկյուններն է գնալու, որ երկներում եք մնալու, բայց եթե Հայաստանի նոր իշխանությունները գտան անհրաժեշտ ձեր կատարած արարքների, որը բերել էր եւ բերում է ծանր հետևանքներ մեր երկրի համար, այդ երկրներից մենք պահանջելու ենք, որպեսզի ձեզ արտահանձնեն ձեր վրա հարուցված քրեական գործերով, մեծ մասը գալու եք բանտերում փտելու եք, եթե ձեզ թվում է այսօր որ իշխանության ղեկին եք նստած, վայելում եք, լափում եք, ու այդպես երկիր մոլորակը եւ այս հարաբերությունները մի փայտի կամ չոփով ծածկվեր, այդպես չի լինելու։ Ձեզ հիշեցնեմ, որ 1945-ին, երբ գերմանացիների կողմ 10-100 հազարավոր կազակներ են կռվում նացիստական Գերմանիայի, հետո 45-ին անցան Մեծ Բրիտանիա եւ ԱՄՆ-ի հսկողության տարածներ, որ խորտ կարմիր բանակը իրար չգերեվար էր։
բայց Ստալինի պահանջով դիմեց եւ մեծ Բրիտանիայի եւ ԱՄՆ-ի ղեկավարներին, ասեց. Այդ նախկին իմ երկրի քաղաքացիները, որոնք իմ դեմ կռվել են, բոլորն արտահանձնում եք, ցուցակներ ինձ մոտ կա, բոլորը անխտիր։ Լցեցին վագոնները, բերեցին եւ բոլորին ինչ արեցին, դատարաններով նախ դատեցին իրենց արակները համար եւ բոլորը գնդակահարություն։ Այսինքն գալու է քարել հավաքելու ժամանակ է։ Ձեզ թվում է, որ այսօր խրախճանք ժանտախտի ժամանակ հոգեվիճակում եք դուք։ Եվ իրոք էսպես է, էլի, մեր երկիրը, այսպես մեր երկի գլխին սեմուտ ամպեր կախված, դուք խրախճանքների, խաշլամանների, խորովածների, ժամանցների մասն եք, հա։ Բերելու ենք, հետ ենք բերելու, բոլորին անխտիր։ Այսքանը։